Գաստրոքեմ Կապան նախագիծը մեկնարկել է Արի Կապան լուսանկարների ցուցահանդեսի բացմամբ, որտեղ Կապանն ու Կապանցին ներկայացվում են լուսանկարիչ Նարեկ Արշակյանի աչքերով։ Ում միջոցով ներկայացնենք Կապանը, այսինքն ովքեր են լինելու մեր հերոսները, շփվել ենք իրանց հետ, հասկացել ենք, որ այս մարդիկ են, ովքեր որ ու միջոցով մենք կարող ենք ճանաչել Կապանի հետ։ Այն հերոսները, որոնց որ դուք հիմա տեսնում եք, իրանց միջոցով մենք իրոք կարող ենք Կապանը ճանաչել, այդ կոլորիտը, այդ մշակույթը, այդ քաղաքակրթությունը, յուրահատուկ քաղաքակրթությունը, որ Կապանը ունի։ Նախագծի հիմնադիրները 10 տարի շարունակ իրականացրել են արդյունավետ իրադարձային ծրագրեր Կոտայքում, Տավուշում, Գեղարքունիքում եւ Երևանում։ Այս տարի հերթը Կապանինն է։ Միջոցառման կազմակերպիչներն ասում են, որ գաստրոմշակույթի միջոցով նպատակ կհանրահրչակել Կապան համայնքի բիզնես ներուժը։ Նախագծի հիմնադիր Աննա Մազմանյանը մանրամասնել է. Այս պրոյեկտը ինքը հենց ուտելիքի մասին չէ։ Առաջնայինը դա ուզում էինք, որ մեր մարզերում հա լիներ մի իրադարձություն, մի պատճառ, որը որ իրենց հենց տեղում հա կօգներ եւ զարգանալ եւ լինել ուրախ եւ շատ հպարտ, որ հենց այս իրադարձությունը իրենց մոտ է անցնելու։ Կապան համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Գորթադևոսյանն էլ նշել է, որ նման նախագծերը նպաստում են մարզերում զբոսաշրջության զարգացմանը, իսկ հարուստ պատմություն, պատմամշակութային հուշարձաններ եւ հսկայական պոտենցիալ ունեցող Կապանում եւս կան զբոսաշրջային ոլորտի զարգացման խնդիրներ։ Կարծում եմ այն լավ հնարավորություն է զարգացնելու Կապանում туриզմը, մասնավորապես հյուրանոցների եւ ռեստորանների ծառայությունների որակի բարձրացման համար, դե իսկ աշխարհի տարբեր երկրներից եւ Հայաստանից Կապան ժամանող խոհարարները կարծում եմ կծանոթանան տեղի խոհանոցին, կբացահայտեն տեղի ուտեստներն ու յուրահատուկ բաղադրատոմսերը։ Սա նաեւ լավ հնարավորություն է տեղացի խոհարարների, ռեստորանների եւ հյուրանոցների համար փորձի փոխանակման, նոր կապերի հաստատման եւ առասարակ հմտությունների զարգացման համար։ Նախագծի համահիմնադիր Արայիկ Ամզայանը եւս վստահ է, որ Կապանը շատ մեծ պոտենցիալ ունի եւ արտերկրից հրավիրված ու տեղացի մասնագետները փորձելու են բացահայտել մարզը գաստրոնոմիկ տեսանկյունից։ Ամբողջ նպատակը էքսպեդիցիայի բացահայտել, գտնել ու պեղել մթերքներ, բաղադրատոմսեր, արտադրողներ եւ իհարկե մարդկանց։ Մարդիկ, ովքեր որ մեզ կտան տվյալ մարզի կամ տվյալ ուտեստի են ամենակարևոր գաղտնիքները։ Ամիսներ շարունակ Կապանը կդառնա ռեստորանային բիզնեսի եւ համեղ խոհանոցի կենտրոն։ Նոյեմբերին Արի Կապան խորագրով ցուցահանդեսը կբացվի նաեւ Կապանում, որից հետո 2025 թվականի ապրիլին կցուցադրվեն գաստրոմշակութային թեմայով միջազգային ֆիլմեր, իսկ մայիսին կանցկացվի Գաստրոքեմփ Կապան եզրափակիչ միջոցառումը, որը ներառելու է վարպետաց դասեր քաղաքում։ Հրավիրյալ շեֆ խոհարարներն իրականացնելու են արշավ դեպի Կապանի գյուղեր, որի ընթացքում ուսումնասիրելու են գյուղական ավանդույթները, փորձելու են ավանդական ճաշատեսակներ, բացահայտելու են գյուղական կենցաղը, նաև հավաքագրելու են ավանդական բաղադրատոմսերը։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։